ես է գնահատում հանրապետականի եւ դաշնակցության այսպես համաձայնությունը կոալիցիա կազմելը նորմալ դրամաբանական էր այ դուք ինչ ակնկալում եք արդեն որ ասում եք կոալիցիա դա արդեն լավ բան է էլ միացումա ուժեղանալա դաշնակցությունը կուժեղացնի հանրապետականի ընդուլացած էր հանրապետ Թոխիա ընդուլացած ինչքան երա նորմալ ենք հավաքված ենք այնքան ուժեղ կլինենք անպայման պետք է քանդվենք Իհարկե այո ինչ եղավ որ շատ հնարավոր է հանրապետականը բոլորին էլ կարանթունի հանրապետականի սիրտը մեծ է